Բարև ձեզ, այսօր VTV-ի եթերում մեզ հյուր է սիրված երգիչ Արսեն Սաֆարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Հիանալի։ Իմ դրամատուրգն է հիմնել։ Չէ, ես չեմ ուզում, ստեմ սենց ինձ նորմալ է։ Լավ, ես էլ կանգնեմ։ Արսեն, վաղուց չեք երևում հեռուստատեսությունով։ Բա ինչ անեմ, սերիալներում նկարվեմ։ Ձեր վերջին երգը Քոտոնը շնորհավոր երգն էր, այո։ Հիանալի երգ, հիանալի հիթ։ Ինչպես ընդունվեց մարդկանց կողմից։ Հիանալի երգ, հիանալի հիթ։ Բայց դուք ունեք ուրիշ սիրված երգեր շատ։ Դրանք այդքան փող չբերեցին ինձ։ Այս վերջի երգը ինձ լավ փող բերեց ինձ։ Ու ավելին ասեմ, այս երգը ես կարողանում երգել տարբեր տեղեր, տարբեր ձև։ Օրինակ։ Մե օրինակ եթե ասեմ գնում եմ ինչ-որ սովորական տեղծը, բան երգում եմ Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, ապրես կյանքում երկար լինես ու բախտավոր, այդ սովորականը։ Իսկ ոչ սովորական։ Մեն ոչ սովորականը գնացել եմ մի հատ հարուստի ծնունդի։ Երկեցի Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, մեկա ինչ էլ լինի կլինես բախտավոր։ Հասկացա, իսկ ուրիշ։ Ուրիշ գնացել եմ մի հատ շատ հարուստի աղջիկա ծնունդի, այնտեղ էլ երգեցի։ Ոնց։ Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, ապրես կյանքում երկար լինես դու բախտավոր։ Ոնց։ Բասերանք։ Դե ճիշտ ասած այդ աղջիկը հերը չթողեց, որ այդ աղջիկը մոծես դից բաներ անեն, ինքը։ Օ, հասկացա։ Ինչ։ Մենք բան արստեմ, էլի։ Ստեղ զուգանը որտեղ, հա։ Սենց, ձախի վրա։ Շնորհակալություն։ Դուք ով եք։ Արսեն Սաֆարյանը։ Արսեն Սաֆարյանը նոր գնաց զուգարան։ Ինքը որ միշտ գնում է զուգարան, ինձ խնդրում է, որ իր տեղը էսի անեմ, միջև ինքը գա։ Ստեղ զուգարանը որտեղ, հա։ Սենց, ձախի վրա։ Ո, նստենք։ Այո, այո, նստենք։ Էլի։ Ցուրտ է, մրսած եմ մի քիչ, բայց ասենք դեռ։ Ո, բարձր, լավ, սենց, ասենք, տենց անհավանական մի բան, ասենք, մի աղջկա նվիրել են բամբակից բլուզ օրինակի համար, ոնց կշնորհավորեք։ Ինձ ինչի պետք է շնորհավորեք։ Դե օրինակ, ոնց, խնդրել են։ Բամբակը ոնց է անգլերեն։ Cotton. Cotton is not have war. Cotton is not have war. Բամբակից բլուզը թաքնես լինես դու բախտավոր։ Մի հապս զանգա գալիս էլի կներ։ Ալո։ Էս ուր այդ երեխությանում դա։ Համբայց ես եթերի եմ հիմա։ Լավ է տվեք այդ երեխում։ Ազիզ։ Cotton is not have war. Cotton is not have war. Հապս Կաները կելի մի բան կարող եմ խնդրել, ձեզ պապիկիս ծնումն է այսօր, ինքը էլ նայում եմ ես, նայելու ես հաղորդում, հետը կարելի է կշնորհավորեք, ինքը շատ ուրախ կմնա, գով։ Երկե, մեծ սիրով։ Քոտոնը շնորհավոր, Քոտոնը շնորհավոր, ապրե… Կան տարեկանա պապիկը… 95 Քոտոնը շնորհավոր… Սա կավել… Լավ, Արսեն ջան, եւ վերջին հարցը, հա, վերջին հարցը։
Հենց ձեր ծնունդին դուք ինքներդ ձեզ ո՞նց կշնորհավորեք։ Ճիշտ ասած ես մտածել եմ արդեն, ես այս երգը երգել եմ ուրիշ կերպ։ Ծնունդը շնորհավոր, լինեմ ես շատ լավը եւ ապրեմ բախտավոր սաղից։ Ու եթե հանգարցալիս բախտ։ Դե ի՞նչ այսօր մեր հյուրներ Արսեն Սաֆարյանը ստացել է բիզնեսի մեջ։ Ոչ մեկը եթե ստեղ կարելի չէ ծավը տանը, մեռնեմ ծնդի Արսեն։ Չէլի ասեցել։ Մինոպել, մինոպել։ Արսեն։ Հաջողություն ձեզ։ Շատ մի քիչ բան է, ղավա վերջում չէ։ Չէ, կկտրենք, ես վերջի մասը կկտրենք։ Լավ, կարող ենք գնալ։ Հա, չէ, չէ, մի հատ եթերից դուրս ենք մտա։ Վաղը մի սուրը երեխայից ծնում, նա 5 տարեկան է դառնում։ Տենց ուզում եմ նշամ, էլի, տենց շիկ sense ձև բան, մի երկիշներ եմ ուզում հրավիրեմ ու մի 5000 դոլար ուզում եմ ծախսեմ, էլի, ում խորտ կտակ կանչում։ Անդրեն, չգիտեմ ճիշտ ասած այդ ինչ է կարծում ես։ Ես չեմ կարա տենց որոշում կայացնել։ Ես գիտեի դու ինձ կօգնակ ես, չգիտեմ ում հրավիրեմ։ Կտան շնորհավոր։ Ու մարան։ Անենց երկեմ սախտը ժան, անենց երկեմ սախտը ժան։ Լավ, եկեք սենց անենք Արսեն, եկեք ես ձեզ վաղը զանգեմ, հա։ Դուք որոշեք էլի, ես ո՞տեվ դրա մեջ ինչ չեմ։ Չէ, օքեյ, ես ձեզ անպայման զանգեմ։